Ժամը 16-ն է, ազատության ուղիղ եթերում լրատվական կենտրոնն է, բարև ձեզ։ Նախ իրավիճակը մեկ ամսից ավելի շրջափակման մեջ մնացած Արցախում Ադրբեջանի պնդումների ֆոնին, թե ճանապարհը բաց է, մի քանի օրվա դադարից հետո այսօր 3 հիվանդի է հաջողվել Կարմիր խաչի միջոցով Հայաստան բերել։ Այն դեպքում, երբ մոտ 3 տասնյակ մարդ է Ստեփանակերտի հիվանդանոցների վերակենդանացման բաժանմունքներում, այդ թվում երեխաներ եւ ծայրահեղձաներ հիվանդներ։ Տեղորայք բժշկական պարագաներ սննդամթերք Ղարաբաղ չի մտնում, հոֆարային անջատումներ են ադրբեջանցիների հսկած տարածքով անցնող մալուխի վթարի պատճառով։ Ստեփանակերտում ու շրջաններում վերջին 3 օրերի ընթացքում բարբերաբար դարձած հոսանքի անջատումները քաղաքացիների համար նոր անհարմարություններ են ստեղծել։ Մարդիկ բողոքում են, առաջնային խնդիրը ջերուցման բացակայությունն է, շատերը տունը հենց հոսանքով են տակացնում։ Արցախի պետական համալսարանում էլ ջերուցման պատճառով 3 օրինակ սառը լսարաններում են դասերն անցկացրել։ 3 օրինակ ժամ 12-ից չեղած, ձեր մեջ ժամը 3-ից 4-ը դասերին համալսարանում հոսանքը անջատվեց, լսարանները սառը Արցախի պետական համալսարանի դասախոս Սիլվա Խաչատրյանն ասում է, երբեմն հոսանք ժամերով չեն ունենում ու օրվա տարբեր հատվածներում հեռուստացույցն ու կենցաղային մյուս սարքավորումներն են վնասվում։ Սառնարանը թողում մենք միացրած գալիս ենք աշխատանքի, այնտեղ 100 անգամ անջատում միացում են անում, մի քանի վնասվում է։ Ադրբեջանական կողմը մինչ այս պահն արգելում է հայ մասնագետների այցը Հայաստանից Արցախ էլեկտրաէներգիա մատակարարող միագծի վթարի հատված։ Այսօր կառավարության նիստի ընթացքում անդրադառնալով Արցախում ստեղծված իրավիճակին հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Խափանումը տեղի ունեցել Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքում եւ միջև այս պահը վերականգնողական աշխատանքներ իրականացնելու հնարավորություն չի ձեռվել։ Ոչ Լեռնային Ղարաբաղի համապատասխան ծառայություններին, ոչ խաղապահներին, ոչ էլ որևէ տեղեկություն կա վերականգնողական աշխատանքներ իրականացնելու կամ ընթացքի վերաբերյալ։ Չնայած Բաքուն հայտարարում է Արցախի շրջափակման մասին լուրերը կեղծ են, Լաչինի միջանցքով մեկ ամսվա ընթացքում միայն անցել են ռուս խաղապահների եւ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի մեքենաները։ Միջազգային կազմակերպության միջնորդությամբ ու ուղեկցությամբ այսօր էլ եւս 3 հիվանդ է Ստեփանակերտից Երևան տեղափոխվել։ Շրջափակման պատճառով որեցօր ավելի տեսանելի է դառնում սննդի ու դեղորայքի բացակայությունը։ Դա է պատճառը, որ Արցախում անցնում են կտրոնային համակարգի։ Երևանն արձագանքում է Լեռնային Ղարաբաղից 3 հնչած քննադատությանը, թե վարչապետ Փաշինյանի դիրքորոշումը չի համապատասխանում համազգային գաղափարին։ Պետնախարար Ռուբեն Վարդանյանն էլ Փաշինյանի ասուլիսից եզրակացրել էր, որ Արցախի համար միակ հնարավոր ընտրությունը պայքարն է։ Վարչապետն ասաց, Ստեփանակերտը պետք է Բաքվի հետ երկխոսություն սկսի, ոչ թե փակուղային հայտարարություններ անի։ Պետք է խուսափել իրավիճակն էլ ավելի փակուղային դարձնող քաղաքական հայտարարություններից։ Լեռնային Ղարաբաղը պետք է հնարավորություն չտա, որ որևէ մեկը իր մեղադրի կառուցողական խոսակցությունը խափանելու մեջ։ Կառավարության նիստի հենց սկզբում հայտարարեց Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ակնհայտորեն նկատի ունենալով Արցախի անվտանգության խորհրդի երեկվա հայտարարությունը։ Պաշինյանը չկոնկրետացրեց Արցախից հնչած հատկապես որ հայտարարությունն է փակուղի տանող համարում։ Մտահոգված Հայաստանի վարչապետի նախորդին արած մի շարք պնդումներից Ստեփանակերտից Երևանին հորդորել էին առաջնորդվել բացառապես Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի պաշտպանությամբ։ Իսկ պետնախարար Ռուբեն Վարդանյանը Թվիտերում գրել էր. Հայաստանի ու Ադրբեջանի առաջնորդների վերջին հայտարարությունները հաստատում են Ղարաբաղը այլ ընտրություն, քան պայքարել ինքնորոշման իր իրավունքի համար չունի։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի եւ իշխանության արձագանքը պետք է լինի ասիմետրիկ։ Իրադրությունների մեր գնահատականները պետք է լինեն փաստահենք։ Այս առումով առաջին հերթին պետք է խուսափել իրադրությունը էլ ավելի փակուղային դարձնող քաղաքական հայտարարություններից, որովհետև վերջնակետին հասնելու հստակ պատկերացումներով չզուգորդված հայտարարությունները որևէ օգուտ չեն տալիս։ Եվ հետո Ադրբեջանի և Լեռնային Ղարաբաղի միջև պետք է սկսվի քաղաքական խոսակցություն և Լեռնային Ղարաբաղի մեր գործընկերները պետք է հնարավորություն չտան, որ որևէ մեկը իրենց մեղադրի կառուցողական խոսակցությունը խափանելու մեջ։ Իրենք պետք է որոշումներ կայացնեն և մենք իրենց կաջակցենք մեզ հասու բոլոր հնարավոր միջոցներով։
Nicol Pașinian a երկու օր առաջ հայտարարեց, թե Ղարաբաղցիները իրենց վերաբերող հարցերով պետք է զբաղվեն հայաստանցիներն իրենց, ու պնդեց Հայաստանի ու Արցախի իշխանությունների միջև տարակարծություն չկա. Ստեփանակերտից ի պատասխան Փաշինյանի այսօրվա խոսքերի հայտարարում են Հայաստանի վարչապետը հրաժարվել է Արցախից, իրենց էլ նույն խորհուրդն է տալիս, իսկ այդ խորհուրդն իրենք չեն կարող ընդունել։ Երբ որ ինքը ասում է, ես չեմ կարող Արցախի անունից բանակել, դա փակուղային վիճակ չէ ստեղծում, բայց ո՞վ է փակուղի տանը։ Ինքը թե մենք, կարող է ինքը իր անակնադատի, ինքնակնադատությամբ ստեղծել բանը։ Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան, արձագանքելով Երևանից հնչող քննադատությանը, ասել է, թե հայ-ադրբեջանական բանակցությունների համար հարթակ տրամադրելու Ռուսաստանի առաջարկն ուժի մեջ է, ընդգծելով, որ եթե Երևանը հետաքրքրված է Եռակողմ պայմանավորվածությունների շրջանակում խնդիրները լուծելու հարցում, ապա պետք է շարունակի համատեղ աշխատանքը անհիմն դատողությունների փոխարեն։ Միաժամանակ Զախարովան պնդել է, թե Լաչինի ճանապարհով անցնում են մարդասիրական օգնություն փոխադրող շարասյուներ, անընդունելի համարելով հրապարակային հարցակումներն ու սադրանքները խաղաղապահների նկատմամբ։ Մոսկվան վստահեցնում է, որ աշխատում է Լաչինի ճանապարհը բացելու ուղղությամբ։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն իր հերթին այսօր ասել է, որ Երևանը չի ներգրավվելու Լաչինի միջանցքը բացելու հարցով բանակցություններին, քանի որ Ստեփանակերտն արդեն բանակցում է։ Այժմ, սակայն, այդ երկխոսությունն ընդհատված է։ Դուք կարծում եք, որ ճիշտ չէ, որ այս հարցով Հայաստանը որոշակի բանակցություններ վարի և միայն Արցախը պետք է այս հարցով զբաղվի Լաչինի միջանցքում։ Իսկ Հայաստանն է փակել Լաչինի միջանցքը։ Իսկ Հայաստանը ինչի հաշվին վարի այդ բանակցությունը։ Երակողմ հայտարարության ստորագրած կողմ որպես։ Իր կողմից որևիցե քայլ Երակողմ համաձայնագրի մեջ կա, որը վերաբերվում է Լաչինի միջանցքին։ Ոչ, չկա։ Ինչ ենք ուզում մենք Երակողմ համաձայնագիրը, որը հիմք է հանդիսանում Արցախում ապրող հայերի, Լեռնային Ղարաբաղի անվանման և մնացած բաների համար, մենք առողջինչ սարքենք մեր գործողություններով։ Այսինքն, այն պահից սկսած, երբ որ դու մտնում ես այդ խոսակցության մեջ որպես կողմ, դու չեղյալ ես համարում նոյեմբերի 9-ի հայտարարությունը։ Բայց դու կողմ ես այդ նոյեմբերի 9-ի հայտարարության, դու նաև երաշխավորն ես, որ կատարվի այդ… Երաշխավորը Ռուսաստանի Դաշնությունը։ Գիտեք ինչ, հենց հակառակորդի նպատակը ես չեմ բացառում, որ Հայաստանը ներքաշելն է այդ խոսակցության մեջ, եւ նաև ենթադրում եմ, որ հենց Լաչինի միջանցքը փակվել է հենց դրա համար, որպիսի օրինակ մեզ պարտադրվի նման միջանցք Հայաստանի տարածքով։ Մենք ինչի պետք է մտնենք այդ խոսակցության մեջ։ Այո, մենք ամեն ինչ կանենք, որ այդ միջանցքը բացվի, Լաչինի միջանցքը, որ այն պարտավորությունները, որոնք որ ստանձնվել են կողմերի կողմից նոյեմբերի 9-ի հայտարարությամբ, ի կատարածվեն, բայց մտնել այդ խոսակցության մեջ եւ ինչ որ ձևով նոր գործընթաց սկսել դրանով նոյեմբերի 9-ը սարքել առոչինչ, դա կարծում եմ սխալ կլինի։ Հայաստանը չի գնալու որևէ բանակցության այս Լաչինի միջանցքով։ Դե գիտեք ինչ, մենք Լաչինի միջանցքի հետ կապված բանակցություններ են եղել, որ դրա պատճառով չեն գնացել այդ բանակցությունները, եւ արտգործնախարարների հանդիպմանը, եւ դա մեր համար օրակարգային առաջնային խնդիր է, բայց կողմ դառնալ եւ սկսել քննարկել, թե դրա դիմաց մենք ինչ ենք անելու կամ ոն, մենք չենք պատրաստվում, որ… Երևանում է Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին, այս պահին ընթանում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումը, ապա տեղի է ունենալու հայ-վրացական տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի նիստը։ Երկորդ այցով Հայաստանը ժամանում Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահ Յայել Բրոմպիվեն, ինչպես Փարիզն է նշում, հաստատելու Ֆրանսիայի համերաշխությունը Հայաստանին այս դժվար իրավիճակում։ Նախատեսված են հանդիպումներ վարչապետ Նիկոլ Փաշինյանի, արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի հետ, իսկ հայաստանցի պաշտոնակից Ալեն Սիմոնյանի հետ Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահը հանդես կգա մամուլի ասուլիսով։ Եվ միջազգային լրահոսից ռուս-ուկրաինական պատերազմի հիմնական ռազմաճակատը վերջին օրերին Սոլեդարն է, Դոնեցկի մարզում գտնվող քաղաքը հիմնովին ավերված է, ռուսները պնդում են, որ լրիվ գրավել են այն, սակայն ոչ Ուկրաինան, ոչ էլ արևմտյան հետախուզությունը չեն հաստատում, որ ռուսական զինուժը հաջողության է հասել։
Մի քանի օր է արդեն ռուսական կողմը հայտարարում է, թե գրավել կամ գոնե շրջափակել է Սոլեդար քաղաքը։ Ուկրաինականն էլ հերքում է ռուսների պնդումները, հայտարարելով քաղաքում մարտերը շարունակվում են։ 5-7 առավոտյան Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը հայտնել է, որ Սոլեդարի տարածքում ուկրաինական զորքերը հրետանային, հրթիրային և ականանետային հարվածներ են հասցնում ռուսական ուժերին, որոնք, ինչպես նշվում է, մեծ կորուստներ են կրում։ Պատերազմի ուսումնասիրման ինստիտուտի ամերիկյան վերլուծական կենտրոնն էլ գրում է, որ ռուսական զորքերը հասել են Սոլեդարի արևմտյան հատված, սակայն փաստագրական ապացույցներ, որ քաղաքն ամբողջությամբ գրաված է, չկան։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին 3-3-ային իրուղերձում պնդել է, որ Սոլեդար Քաղաքը գրավելու մասին ռուսների պնդումները քարոշչական սուտ է։ Зараз держава терористи і пропагандисти намагаються зробити вигляд, нібито Այժմ ահաբեկչական պետությունը եւ նրա քարոզիչները փորձում են ձևացնել, թե Սոլեդար քաղաքի մի մասը գրավել են։ Նրանք դա ներկայացնում են իրենց հասարակությանը զորահավաքին աջակցելու եւ ագրեսիայի կողմնակիցներին հույս տալու համար։ Բայց մարտերը շարունակվում են եւ մենք ամեն ինչ անում ենք Ուկրաինայի պաշտպանությունն ուժեղացնելու համար։ Бої продовжуються, Донецький напрямок тримається, і ми без перерви, навіть на один день робимо все, щоб посилити українську оборону. Ну что, парни, немножко осталось. Միևնույն ժամանակ Վագներ մասնավոր ռազմական գազմավորման ղեկավար Եվգենիի Պրիգոժինը 3-3-ային կրկին ասել է, Սոլեդարն ամբողջությամբ գտնվում է իր վարձկանների վերահսկողության տակ, ընդ որում Պրիգոժինի անունից տարածված հաղորդագրության մեջ ասվում է, թե Սոլեդարի համար մարտերում 500 ուկրաինացի զինվոր է զոհվել։ Ավելի վաղ նույն Պրիգոժինը հայտարարել է, թե Սոլեդարը գրոհում են բացառապես Վագների ստորաբաժանումները։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հերքել է սա, հայտարարելով քաղաքը գրոհում են զինված ուժերի դեսանտները։ Քաղաքի ամբողջությամբ գրաման մասին հստակ տեղեկություն չունի նաև Պենտագոնը։ ԱՄՆ պաշտպանության նախարար Լոյդ Օստինը երեկոյան հայտարարել է, Սոլեդար քաղաքի ենթադրյալ գրաման վերաբերյալ ապացույց չկա։ Նախ թույլ տվեք սկսել Սոլեդարի մասին հարցից, թե արդյոք ռուսները վերցրել են այն։ Առայժմ մենք չենք կարող հաստատել այս տեղեկությունը։ Այսքանը լրատվությամբ կհանդիպենք ժամը 18-ին, հետևեք մեր թողարկումներին կաբելային հեռուստաալիքներով, բաժանորդագրվեք Ազատության էջերին Facebook-ում, YouTube-ում, կհանդիպենք։